Հայոց աշխարհում կարդում ենք. Եվ այսպես, հայրենի արմատականները սկսում են իշխանափոխության երրորդ փորձը։ Ըստ թերթի ունեցած հավաստի տեղեկությունների, արդեն պատվիրված է Չե Գևարայի դիմանկարների համապատասխան քանակություն, որոնցով նոր Հայաստանի մեջ մտնող կազմակերպությունների առաջնորդները պատրաստվում են զարդարել իրենց կուսակցական գրասենյակները։ Դե ինչ, դա կարելի էր ակնկալել։ Ճիշտ այնպես, ինչպես նոր Հայաստանը, որից այս ընթացքում ոչ ոք այդպես էլ չի լսել իշխանափոխության անհրաժեշտության և ոչ մի տեսական հիմնավորում, միայն կոնկրետ հեղափոխության գործողությունների կոչեր է անում։ Իսկ Ժիրայր Սեֆիլյանի և Ռաֆի Հովանիսյանի ֆանտաստիկ փոխադարձ սերը, նրանց մշտական հայտարարությունները միավորվելու և մեկ ամբողջություն դառնալու մտադրության մասին։ Ֆիդել Կաստրոն ու Չե Գևարան նույնպես, որպես հեղափոխության երկու առաջնորդներ, ըստ էության մեկ ամբողջություն էին, գրում է թերթը։ Ընտրական թեմային անդրադարձել է նաև 4-րդ իշխանությունը։ Խոսքն ընտրական օրենսգրքի շուրջ 4x4x4 ֆորմատով քննարկումներ սկսելու հակ առաջարկի մասին է։ Իշխանությունները ընդունեցին այդ առաջարկը։ Ամենադժվար խնդիրը՝ քաղաքասարակության քարյակ կազմի ձևավորումը, կարծես թե լուծվեց։ Ու միանգամից, ասես վերին հրանգով, բոլոր կողմերը սկսեցին տեսակետներ հնչեցնել, թե այս ամենը իմիտացիա է։ Կլոր սեղանի մասնակիցները դրանով ընդամենը լեգիտիմացնելու են իշխանությունների գործողությունները։ Միևնույնն է, որևէ զիջում չի լինելու։ Հակը հերթական անգամ փորձում է երկխոսության մեջ մտնել իշխանությունների հետ և այլն։ Հենց այստեղ է, որ պետք են գալիս հաճախորդները։ Զանազան իբր ընդդիմադիր կուսակցությունները, իբր անկախ լրատվամիջոցները, իբր ինքնուրույն աշխատող քաղաքագետներն ու վերլուծաբանները, սոցկայքերի տարիներով ռասկրուտկա արած դեմքերն ու ֆեյքերը և այլն։ Ուշադրություն դարձրեք, իբր ընդդիմադիր կամ անկախ այս հանրույթը ամեն կերպ արժե զրկում է այն գործընթացը, որի ցանկացած ելք վնասելու է գործող իշխանություններին, և բնականաբար թիրախ է դարձնում նրանց, ում նախաձեռնության շնորհիվ իշխանությունները հայտնվել են այդ վիճակում։ Տեսնես ինչու է այդպես անում, գրում է 4-րդ իշխանությունը։ Ընտրական թեմային անդրադարձել է նաև առաջին ԵՄ-ը, որտեղ կարդում ենք. Հայաստանում ընտրական օրենսգրքի շուրջ քննարկումների գործընթացը ոչ այլ ինչ է, քան գործընթաց 2017 թվականի խորհրդարանական տեղերի համար։ Այսինքն խորհրդարանում տեղ զբաղեցնելու շուրջ իշխանությունների հետ որևէ պայմանավորվածության գալու համար։ Եթե գործընթացի բուն նպատակը չլիներ դա, ապա թե իշխանության, թե ընդդիմադիր խմբերի մեծամասնության գործողությունների վեկտորը ներկայիս փուլում կլիներ բոլորովին այլ։ Այն, որ ընդդիմությունն ու իշխանությունը հայտնում են բանակցելու, քննարկելու պատրաստակամություն, իհարկե միարժեք ողջունելի իրողություն է քաղաքական մշակույթի, քաղաքական տրամաբանության տեսանկյունից։ Պետք է անգամ երանի տալ ժամանակներին, երբ Հայաստանում բոլոր հանրային ու պետական հարցերը կլուծվեն հենց այդ մշակույթի շրջանակներում։ Կարդում ենք առաջին ԵՄ-ում։